Մեր ժամանակի լավագույն գիտնական հոգևորականներից է Ուրուգվայի հայոց թեմի առաջնորդ Հակոբ արքեպիսկոպոս Գլնճյանը։ Մի շարք աշխատությունների հեղինակ է՝ Մարտին Լութեր, մի բարեպաշտվանականի ըմբոստություն, հավատի և բանականության հետքերով, մեկնություն, Արարածոց և այլն։ Սրբազանի բոլոր գրքերի մեկենասը մեր եկեղեցու բարերարներից Գրիգոր Մովսիսյանն է։ Հենց նրա նախաձեռնությամբ օրերս սեղանին դրվեց ևս մեկ աշխատություն՝ Ֆրանց Վերֆելի «Երեմիա, լսեք ձայնը» գրքի հայերեն տարբերակը Հակոբ արքեպիսկոպոս Գլնճյանի թարգմանությամբ։ Սրբազան հայրը ոչ միայն բեղուն գրիչ ունի և կարողանում է հետաքրքրորեն մեզ պահել գրքի ինտերեսանության ծիրի մեջ իր գրքերով, այ մարդու լավ տեսակ է, հոգևորականի լավ տեսակ է։ Երեմիա Վեպը լույս է տեսել 1937 թվականին, պատումի հիմքում Երեմիա Մարգարեի կյանքն է, ինչպես Մուսալարան 40 օրը Վեպում, այնպես էլ այստեղ Վերֆելի նպատակը նույնն է՝ նախազգուշացնել մարդկությանը բարքերի ապականության, կրապաշտության կործանարար հետևանքների մասին։ Այս հոյակապ գրքի թարգմանության վրա աշխատել եմ շուրջ 2 տարի, շնորհանդեսի մասնակիցներին տեսաուղարձով պատմեց սրբազան հայրն ու կարևորեց գրքի արդիականությունը։ Ինչպես Երեմիա Մարգարեի ժամանակներում, Քրիստոսից 650 տարի առաջ, այնպես էլ այսօր, մարդկությունը երբ չի լսում Աստծո ձայնը, երբ բազում մեղքեր կուտակելով հեռանում է իր տիրոջից, երբ ոտնակոխ է անում աստվածադիր պատգամներն ու արժեքները, պատիժն անխուսափելի է։ Մի ուրիշ կարևոր բան էլ է ինքը առաջ բերում, նա ասում էր բացի ազգային, ծիսական և ավանդական արարողությունները, որ կատարվում են, շատ մեծ կարևորություն պիտի տրվի անհատի կրոնական զգացողությանը, անձի, որպես Աստծու ստեղծված առանձնահատուկ արժեք, ով պիտի իր կապը պահի Աստծու հետ, զգալով և լսելով նրա կողմից տրված այդ հոգևոր ազդակներին։ Եվ երբ մենք նայում ենք մեր այսօրվա արարողակարգին, մենք էլ ենք պահպանում ծեսերը, բայց միշտ մտածում ենք, այդ ծեսը, որ կատարեցինք, դա բացի հոգևոր ներշնչանքից ինչ տվեց այնտեղ առանցին կանգնած հավատացյալներին։ Վեպի հայերեն տարբերակում Երեմիա Մարգարեի կյանքը տեսնում ենք նաև նկարազարդումներով։ Հեղինակը նկարիչ Մայիս Մխիթարյանն է։ Բնօրինակ 25 գրաֆիկական աշխատանքները ներկայացվեցին նաև առանցին ցուցահանդեսով։ Ես ընդամենը ինչ ճանապարհ ուզեցի անցնել, քանի որ ես էլ մի քիչ իմ չափով ոչ թե տարապեցի, այլ քայլեցի իր հետքերով, որ ծննդաբերեմ այն ամենը, ինչ որ այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք։ Ես չեմ ուզում ասեմ դաժաներ, տխուրեր, սարսափելեր, ոչ, եւ հետաքրքիր էր, եւ ավելի հարբում ես Աստծո ներկայությամբ, տեսնում ես, որ մարդ արածի, մի մարդ արածի, հիմա ինքը իշտում է ներքև, սկսում է հետը քայլել։ Հրաշ մի պատմություն է եւ հրաշ ճանապարհ է տիրոջս միասին։ Երեմիա «Լսեք ձայնը» գիրքը տպագրվել է 1000 օրինակ, կտրամադրվի ուսումնական տարբեր հաստատությունների, գրադարանների։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։